Ավետարան ըստ Ղուկասի, գլուխ 14։ Հիսուսը սովորեցնում է խոնարհություն։ Եւ տեսնելով, թե ինչպես են հրավիրվածները ընտրում ամենապատվավոր տեղերը, նրանց մի առակ ասաց. «Երբ մեկը քեզ հրավիրում է հարսանիքի, մի նստիր ամենալավ տեղը, միգուցե քեզնից ավելի պատվավոր մեկը հրավիրված լինի։ Այն ժամանակ քեզ եւ նրան հրավիրողը կգա եւ քեզ կասի. «Տեղ տուր այս մարդուն», եւ դու ամոթահար կնստես ամենավերջին տեղը։ Բայց երբ քեզ հրավիրում են, գնա եւ նստիր վերջին տեղը, որպեսզի երբ քեզ հրավիրողը գա, քեզ ասի. «Բարեկամ, վերև բարձրացիր»։ Այն ժամանակ բոլոր հրավիրվածների առջև պատիվ կտրվի քեզ։ Որովհետև ով իր անձը բարձրացնում է, կխոնարհվի, եւ ով իր անձը խոնարհեցնում է, կբարձրանա»։ Իսկ իրեն հրավիրողն էլ ասաց. «Երբ ճաշ կամ ընթրիք ես պատրաստում, մի կանչիր բարեկամներիդ, եղբայրներիդ, ազգականներիդ եւ ոչ էլ հարուստ հարեւաններիդ, չլինի թե փոխարենը նրանք էլ քեզ հրավիրեն եւ քեզ հատուցում լինի։ Այլ երբ հացկերույթ անես, կանչիր աղքատներին, խեղանդամներին, կաղերին եւ կույրերին, ու երանելի կլինես, քանի որ փոխարենը հատուցելու ոչինչ չունեն, քո հատուցումը կստանաս արդարների հարության ժամանակ»։